շատ կրակետ երգչուհի, կրակետ երգչուհի։ Իրոք առաջնակարգ երաժիշտ է եւ երգչուհի։ Բնությունը Հասմիկին օժտել է բացառիկ ունակություններով։ Իսկ ձայնը շատ չափազանց գեղեցիկ ձայն ունի։ Դա իմ մասնագիտությունն է եւ ես առանց դրա ուղղակի ապրել չեմ կարող եւ նաեւ կոչումը, այո։ Ինձ համար անչափ հաճելի է խոսք ասել Հասմիկ Խաչագործյանի մասին։ Պետք է ասեմ, որ այսօր նա ազգային օպերային թատրոնի սյուներից մեկն է, հանգամանք, որին նա հասել է բացառիկ նվիրվածությամբ, աշխատասիրությամբ և աշխատունակությամբ, և այս առումով պետք է ասեմ, որ նա այն արվեստագետն է, որը երբեք չի ձգտել փառասիրության, բայց որպես այդպիսին փառքը ինքը միշտ հետամուտ է եղել Հասմիկին, որովհետև Հասմիկը ճշմարիտ նվիրյալ հավատավոր է, անմնացորդ կերպով նվիրված իր արվեստին, իր թատրոնին, ստեղծագործական այն գերխնդիրներին, որոնք միշտ հառնել են իր կենսագրության մեջ որպես առաջատար մղիչ էություն։ Այսպիսով մի ամբողջ ստեղծագործական դիմապատկեր, դերերի մի ամբողջ պատկերասրահ, կանացի սքանչելի կերպարներ, որոնք թեև անչափ տարբեր են իրարից, բայց կարելի համարձակորեն խոսել այն ընդհանրականի մասին, որոնք տիպական են նրա բոլոր դերերին։ Դա մարդկային ազնվությունն է, դա կանացի հեզությունն է և միաժամանակ առինքնող արժանապատվությունը, դա ճակատագրի հանդեպ մարդկային մեղմ էության պայքարն է հաղթելու համար իր առաքինություններով։ Եվ երաժշտական դպրոցը և կոնսերվատորիան դաշնամուրային բաժինը, երրորդ կուրսում ուսանելիս որոշեցի փորձել իմ ուժերը նաև վոկալ բաժնում,
Եվ առաջին անգամ լսեց ինձ Տատրիկ Զազանդարյանը, շատ հավանեց և խորհուրդ տվեց լրջորեն զբաղվել, ես մի անգամից ընդունվեցի երկրորդ կուրս վոկալ բաժնի, և 5 տարի ուսանել եմ Զազանդարյանի դասարանում, մորին որպես մեծ երգչուհու, որպես մեծ պրոֆեսիոնալ մասնագետի, ես խոնարհվում եմ նրա բարձր արվեստի առաջ, և իմ արվեստում շատ-շատ բանով երախտապարտ եմ այդ երգչուհուն, և նաև շատ բան նրանից սովորեցի, որպես կին, ինչպիսին կարիերին է նաև կյանքում, ոչ միայն բեմում։ Սկզբնական մուտքս, ես աշխատում եմ այնտեղ նաև որպես կոնցերտմեյստեր, ավելի սերտ էի շփվում օպերայի հետ, հետո հանդիպեցի շատ դիրիժորների հետ, դասերի ընթացքում, ասենք, դեպքեր են լինում, երբ որևէ երգչուհ հիվանդացած է լինում, ես եւ նվագակցում էի և երգում էի այդ պարտիան, այնպես որ մի երկու մուտք որևէ մի օպերայի մեջ հենց այդպիսի պատահականությամբ եղավ, իսկ ստաբիլ արդեն սկսեցի որպես մենեգչուհի հանդես գալ 85 թվականից։ Առաջին լուրջ դերերքը դա Բոհեմն էր Պուչինի, որը իմ ամենաշատ սիրված դերերից մեկն է, միշտ երազել էի երգել, դրան հաջորդեց Կարինեն, հետո մեկ անգամ ունեցել եմ Անուշի դերակատարումը, որը նույնպես իմ մեծ երազանքներից մեկն է եղել, իսկ դրանից հետո արդեն շատ ավելի մեծ և լուրջ դերակատարումներ։ Այսօրվա իր դերակատարումների, հատկապես իր կողմից սքանչելի կերպով մեկնաբանվող Օլիմպիայի դերերքն է, Չուխաչյանի «Արշակ» երկրորդ օպերայից, դա Վերդի «Օթելլո» օպերայից «Դեզդեմոնայի» դերերքն է, և ի վերջո ըստ ինձ իր կատարելագույն դերը Պաուլինայի դերերքը Տոնիցետի Պողիտոս օպերայից։ Բացառիկ էր այն հաջողությունը, որին Հասմիկը արժանացավ մեծ թատրոնի բեմում, Մոսկվայում, Պողիտոսի բեմադրությունից։ Ներկայացում ունեցավ բացառիկ, խանդավառ ընդունելություն։ Հաջորդ իսկ օրը Մոսկվայի ամենահայտնի թերթերը գրախոսականներ տպեցին, ուր արտակարգ գնահատականի էին արժանացնում Հասմիկին։ Բեմում իր գեղեցիկ կեցվածքով, իր արժանապատիվ տեսքով, իր բացառիկ ձայնային տվյալներով և, պիտի ասեմ, այո, բացառիկ խաղով, Հասմիկը աչքի ընկավ և ուղղակի փոթորկեց դահլիճին, ուղղակի բացառիկ հուզական մի մթնոլորտ ստեղծեց իր թավշյա ձայնով և արտակարգ երգչական վարպետությամբ։ Զարմանալի չէ, որ թերթերից ոմանք իրեն համեմատում էին Կալլասի հետ, համեմատում էին դերը Անտիգոնի, Մեդեայի աշխարհահռչակ կատարումների հետ։ Շատ-շատ ջերմեր ինձ համար շատ մեծ բաներ այդպիսի երգչուհու հետ, ինչ-որ մի չափով, մի փոքր տոկոսով մոտ լինել նրան, բայց որ շատ-շատ մեծ փայլուն հաջողություններ, շատ երջանիկ եմ, որ այդ հնարավորություններ ունեցան։ Դրան հաջորդեցին, ուրեմն, երկու ներկայացումները, մենք մեկնեցինք Իսպանիա, Մերիդայում, դա արդեն մի ուրիշ հրաշք էր ինձ համար, որովհետև դա բաց թատրոն էր, բաց բեմ էր, շատ անսովոր էր, որտեղ մենք ընկանք տարակուսանքի մեջ, թե այդ բաց տարածության մեջ ակուստիկ ինչպիսի ակուստիկա պետք է լինի, բայց
պարզվեց, որ մանավանդ երբ հետո դահլիճը լցվեց հանդիսատեսներով, ուղղակի փայլուն ակուստիկա էր, որտեղ մի փոքր ձայն, եթե նույնիսկ անուև երկեր, մինչև վերջին շարքերը այդ ձայնը թռչում էր, չգիտեմ ինչպես էր սարքված այդ դահլիճը, եւ այդ հնագույն պեյզաժը, այդ սյուները, ամեն ինչը կարծես հենց Պողեկտոսի համար էին արված, որտեղ պաստորեն դեկորներ ավելորդ շատ քիչ բաներ ընդեղ ավելացվեցին։ Ներկայացումը սկսվեց երեկոյան ուշ, ժամը 11-ին, մենք ժամերի տարբերությանը դժվար էինք հարմարվում, վերջացավ երևի 2-ին մոտ, նույնպես լեփլեցուն դալիճ, շատ լավ ընդունելություն, շատ լավ արձագանքներ։ Ավոք բոլոր հերոսուհիներս վերջում ողբերգական վախճան են ունենում, բայց ընդհանուր առմամբ, բացի օլիմպիայից երևի թե ավելի քիչ տոկոսային հարաբերությամբ, դրանք հերոսական կանանց կերպարներ են, չնայած ինձ այդ կյանքում շփվողները չեն կարող ասել, որ այդքան հերոսական կերպար եմ ես, շատ ավելի ինչ-որ քնարական շեղումներ ունեմ, բայց ինձ համար հոգեպես շատ մոտ են այդ կերպարները, ու եւ Պաոլինան նույնպես, Դեզդեմոնան էլի շատ ավելի քնարական, նույնը Միմին Բոհեմում, Վիոլետան, Վերդիի Տրավիատան, ինչ-որ ներքին խառնվածք կա երևի, էմոցիոնալ, ինչ-որ ներքին կառուցվածք կա, որը ինձ շատ ձգում է դեպի այդ հերոսական կերպարները։ Հասմիկը սերում է երաժշտական ընտանիքից, հավանաբար շատ էր պտի իմանան, որ Հասմիկի մայրը, Ելենա Միքայելյանը, մեր օպերային թատրոնի լավագույն երգչուհիներից էր, որ բազում դերեր է կատարել ազգային օպերային թատրոնի բեմում և արժանացել է միշտ էլ բացառիկ գնահատականների։ Նրա հայրը նույնպես Գաբրիելը հրաշալի երաժիշտ է, որը հայտնի էր մեր սիմֆոնիկ նվագախմբում։ Եվ ուրեմն մի ընտանիք, ուր դասյարակվել է Հասմիկը որպես անհատականություն, որպես երաժիշտ, որպես համեստ և ճշմարիտ երևանյան բնավորություն, որը կարող է ամբողջանվեր սիրել իր գործը, իր քաղաքը, իր ընտանիքը, իր ընկերներին։ Ծնողներս երկուսն էլ, չնայած սկզբում ես դա շատ դժվար էի ընդունում, բայց եղել են իմ առաջին քննադատները, ցանկացած մենահամերգից թե ներկայացումից հետո ասվել է, ինչ այնպես չէր ցանկալի գրներ, որ սա այսպես լիներ կամ ավելի լավ, բայց ինչ խոսք, բոլորի մախտանակները, բոլոր լավ ելույթները, անչափ մեծ երջանկություն է պարգևել երկուսին էլ։ Երևի թե միակ բանը, որով իմ կյանքում որպես զավակ կարողացել եմ երախտահայտուց լինել և հորս և մորս, դա եղել է իմ արվեստը, իմ որևէ լավ դերակատարումը, որտև այդ րոպեներին շատ բարդ բան է կատարվում, ինչ կարող է վերապրել ծնողը, մանավանդ արվեստագետը, մարդ, որ ինքը բեմում ստեղծագործել է և գիտի ամեն մի նրբությունը, դժվարությունը։ Thank you.
Ես բախտ ունեցա ծանոթանալու և ստեղծագործական սերտ կապի մեջ լինելու մայստրո Չքնավորյանի հետ, ասեմ, որ շատ հետաքրքիր և համբրնազբոսիկ ինչ-որ բնավորության տեր անձնավորություն է, նախ հնարավորություն ունեցա, երբ որ ցավոք սրտի օպերային թատրոնը փակվում էր ձմեռային ամիսներին, անգործության չմատնվելու և հնարավորություն ունեի բեմում ելույթ ունենալու. Ինչ ասեմ, բոլորովին այլ սֆերա է, շատ ավելի բարդ, քանց որևէ ներկայացում երգելը, որտեղ արդեն անմիջական կապի մեջ ես հանդիսատեսի հետ. Շատ հետաքրքիր և գեղեցիկ ստեղծագործական կապի։ Ասմի Քացագոզյան իրոք պրոֆեսիոնալ երգչուհի է, ոչ թե ունի գեղեցիկ ձայն, կան երգչուհիներ, որ ունեն գեղեցիկ ձայն, բայց շատ-շատ դժվար է իրենց հետ աշխատելը, որտեվ հիմնականում նրանք չունեն երաժշտական կրթություն, այդպես ասած կամ երաժշտական բազա, պետք է իրենց հետ անթատ պարապել, անթատ սուրպրիզներ, անթատ անակնկալներ պետք է պատահում, բայց իր մոտ ամեն ինչը հստակ է, իրոք առաջնակարգ երաժիշտ է և երգչուհի։ Ամեն անգամ ես, որ ես մտածում եմ համեկ տալու և եթե պետք է լինի երգչուհու, միշտ առաջնահերթ մտածում եմ Հասմիկ Քացագործյանի մասին, երբ ինքը այնտեղ կանաց է, երգում է, թե ես հանգիստ եմ ուզգում և թե էլ իր ներկայություն ինձ ներշնչում է։ Մասնագիտությունն է և ես առանց դրա ուղղակի ապրել չեմ կարող և նաև կոչումը, այո, հնարավորության սահմաններում հաղթահարվում են բոլոր հնարավոր և անհնար դժվարությունները, ոպեները լինում, որ զգում ես, որ ինչ-որ անհնար քայլեր ես անում, անհնար իրավիճակներում ես ստեղծագործում։ Ժամանակը ցավոք դեռ բավարարում է, կուզենայի, որ բոլորովին չբավարարեր, չլիներ ազատ ժամանակ, քանի որ ցավոք հիմա դեռ այդքան ցանրաբեռնվածություն չկա, չնայած պետք է որ լիներ, որովհետև ևս մի քանի տարի և շատ ավելի բարդ կլինի, հիմա ստեղծագործական ինձ համար անձամբ ամենալավ տարիներն են, ցավոք քիչ է հնարավորությունը և օպերայում ելույթների, մենահամերգներ երևի թե կարող են ավելի շատ լինել, բայց էլի կան շատ պրոբլեմներ կապված ֆինանսների հետ, դուք երևի ծանոթ եք, դահլիճների վարձումը և այլն, շատ-շատ բարդություններ կան։ Երևի թե, եթե այս հնարավորության սահմաններում այն ամենին ինչին կարողացել եմ հասնել որպես երգչուհի, ցավոք պիտի ասեմ այսօր, որ եթե ես լինեի դրսում, շատ ավելի շատ ուրիշ և կենցաղային և շատ-շատ ուրիշ հարցեր, ուրիշ կերպ կարող էին լուծվեին, որ այստեղ շատ-շատ մեծ բարդությունների առաջ են կանգնացնում, բայց միևնույն եթե հուսահատվես, ոչինչ չի փրկում, մնում է դիմակայել, ցավոք գնահատվում են նրանք հիմա, մանավանդ մեզ մոտ, որ վերադաս օրգանների
և նախարարությունների կողմից, ովքեր դրսում են։ Չնայած նրանք բոլորը մեր կոլեգաներն են, իսկ նրանց բոլորին շատ սիրում եմ, բարձր եմ գնահատում իրենց արվեստը, բայց կար ժամանակ, որ ոչ միայն ես, իմ կոլեգաներն էլ մտածում էինք, որ այսպիսի դժվար պայմաններում մնալ, պահել, մասնակցել այդ արվեստի պահպանմանը, այդ անհնար պայմաններում ստեղծագործել, ցրտին բեմ դուրս գալ, ներկայացում երգել, չգիտեմ, եւ մոմի լույսի տակ, ամեն ինչ է պատահել։ Մեզ համար դա շատ մեծ բան էր որպես ստեղծագործողի ու կարծում էինք, թե պետք է որ գնահատվի, բայց ցավոք պարզվեց, որ դա ոչ մեկի պետք չէր եւ ուղղակի անունը չեմ ուզում տալ։ Մեր նախարարներից մեկի հետ զրույցի ժամանակ նա նույնիսկ ուղղակի ասեց, եթե լավը լինեիք, դրսում կլինեիք, իսկ ով է ձեզ պահում, կամ ով կարող է քննադատել նրանց, ովքեր դրսում են, ցանկացած ժամանակ կարող են վերադառնալ։ Շատ ցավալի դրվածքի ամենաառաջին հատկությունը այն է, որ շատ կրակետ երթուի, կրակետ երթուի, լսում է ինչ երկում, շատ երկիչներ կան, երկիչներ կան, որոնք չեն լսում ինչ երկում, ինքը լսում է ինչ երկում, և մեզակույն հատկություններից մեկն է իր համեստությունը, թեև գիտե ինքը ինքն է ինչ արժեք ունի, բայց համեստ է, երբեք գիտը չի բարձրացնում։ Ես գիտեմ, որ նրան հետը մենք պետք է ունենանք շատ լավ արդյունք, և նրանից զատել էլի ամեն մի օպերայում կամ համերգներում նա ինձ համար կլինի առաջին համարը։ Երկարատև մնալ կամ ընդմիշտ մնալ աշխատելու, զգացել եմ, որ ինձ համար անհնար է, թեկուզ և երևի թե, որովհետև հետ միշտ ասում եմ, բայց կարող էր և ծնողներիդ և աղջկան տանել և բոլորը կտեղափոխվեին, միգուցե հիմա արդեն ցավոք զգում եմ, որ երևի թե սխալ եմ գործել, չնայած մինչև վերջերս դեռևս համոզված էի, որ բոլորովին սխալ չեմ, բայց այնքան անհնար դարավ և այնքան բարդացավ ու դժվարացավ էստեղ ամեն ինչ, որ հիմա երևի թե մտածում եմ, որ իհարկե սխալներ եղել են, առաջարկներ միշտ եղել են, հնարավորություններ եղել են, բայց միշտ կարոտել եմ և մեր բեմը, և մեր թատրոնի շենքը, և այդ հոտը, որ արդեն ներս ես մտնում, չգիտեմ, այդ ամեն ինչ ինչ-որ ուրիշ է, որ դրսում այդ բոլորը չկա։ Նույն չեմ ասում, և քաղաքը, և իմ տունը, և ընտանիքը, որին ես շատ-շատ սովորեմ և շատ սիրում եմ, ուր էլ որ լինեմ, նու մաքսիմում մի 15-20 օրից հետո սկսում եմ խեղդվել ու ուզում եմ տուն վերադառնալ։ Երազանքս, որ այնտեղ, որտեղ ես աշխատում եմ, ստեղծագործում եմ, որ լիներ ջերմ ստեղծագործնական մթնոլորտ, այնպիսին, ինչպիսին մենք մինչև դեռևս վերջերս ունեինք, որ որպես ստեղծագործողի այն հնարավորություն ստեղծագործելու, միայն ստեղծագործելու և բեմում շատ լինելու, շատ ելույթներ ունենալու։ Ես կուզեի նաև շեշտել,
Հասմիկ Հարսագործյանի աշխատանքային մի ունակությունը, որը պակաս կարևոր չէ մեր բազմաշերտ, մեր բազմահարկ թատերական գործունեության մեջ, երբեք չեք տեսնի, որ նա չհարգի իր գործընկերոջը, նա երբեք նման այլ արտիստուհիների չի կարող վատ խոսք ասել այլ մի խաղանկերու մասին, նա երբեք չի կարող բամբասել, հատկանիշներ են, որոնք անպայմանորեն թափանցում են իր բոլոր դերերի միջից, այն արտիստուհիները, որոնք բեմում շարունակ հետամուտ են փառքի կամ ծափերի, իրենց արվեստի միջից է դա թափանցում է, թե նրանք ինչպես են առավել բարձր գնահատում ծափահարությունները, քան ասենք իրենց դերակատարման արդյունքը։ Եվ ես ուրախ եմ, որ Հասմիկ Հացագործյանը դրշատ շատ դերեր ունի երկելու, դրշատ շատ դռներ կան իր առջև, որ պիտի բացվեն, և դրա գրավականն են այն նվիրվածությունը, այն համեստությունն ու այն աշխատասիրությունը, որը հատուկ է Հասմիկ Հացագործյանին։ Ես մարդկանց միշտ միայն լավով եմ ընկալում ու ընդունում, չարախոսությունը կամ չկամենալ ընդհանրապես չեմ ընդունում ու չեմ հասկանում, և մանավանդ չեմ կարող ներել Դավթյանությունը։ Շատ եմ սիրում նրա ձայնը, նրա հոգին, երաժշտական և բարձր կուլտուրան, վոկալ կուլտուրան, որովհետև երբ որ լսում ես ձայնը հավասար, հնչեղ, գեղեցիկ, փափուկ տեմբրով, և նրա հետ միասին գտնում ես ձայնի հիմքում հոգին ա դրված, դա շատ ուրախալի բան է, մանավանդ իմ համար, որովհետև այսօր ես ստանձնել եմ մի պարտականություն, որ ինձ ստիպում է տենց բաների մասին մտածել, և ես շատ ուրախ եմ, որ Հասմիկի պես ես չույի կաթատրում։ Հասում եմ ենք Հասմիկի հետ շատ գործեր ունենք անելու։ Հավատում եմ, ինչ-որ շատ մեծ ուժի, որ գոյություն ունի, ու պիտի ասեմ, որ միշտ որևէ խնդրանքս, որևէ աղոտքս, միգուցե մի քիչ ուշացումով, բայց միշտ տեղ է հասնում, ու ես միշտ հետո ինքսին ասեմ, պարք ես Աստված, ուրեմն Աստված իմ հետ է, երևի թե մեղքերս ես աշխարհում այդքան շատ չեմ, որ ձայնս հասնում է, չնայած միշտ անհնար բաներ չեմ խնդրել, նախ ամենաառաջինը ծնողներիս առողջություն և երկար կյանք, որտեղ առանց իրենց կյանքը անհնար է, երկրորդը մի փոքր ստեղծագործական հաջողություն, և երրորդը, չգիտեմ ինչում գավ երրորդտեղ, մի փոքր շատ շատ մեծ կանացի երջանկություն։ Io lo vedisco partire cesse What?